հավատա Life հրաշներին։ Վիվետում 150 միլիոնից ամեն օր շահելու նոր շանս կա։ Հրաշ քարտեր Life Casino-ում։ Շահումները 2 Renault Captur-ը անսահմանապակ 5 միլիոններ, 1 միլիոններ, 500 հազարներ բոնուսներ։ Խաղա Life Aguin Casino-ում։ Վիվետ, հավացեք հաճույքի համար։ Եվ այսպես հարգելիներս, այև եկավ եզրափակի հակամարտությունը։ Երկար ու բարդ հակամարտություններից հետո 11 մետրանոց հարվածաշարերից հետո մենք ահա եւ հասանք սպորտմատրի եզրափակիչ փուլ, որտեղ ես վստահ եմ, որ որքան էլ որ Գոր Բարսեղանը 3-րդ տեղի խաղի համար ասում էր, որ առաջինից ավելի լավն է լինելու, ես կարծում եմ, որ միևնույնն է, եզրափակիչը մնում է եզրափակիչ եւ մասնակիցները անցնելով բավական բարդ ճանապարհ, դժվար ճանապարհ, այս վերջին պահին միևնույնն է ձգտելու են, որպեսզի դառնան հաղթող, եւ ահա տեսնում են գլխավոր մրցանակը Այբոլիտ հեռախոսների եւ աքսեսուարների խանութ ցանցի կողմից iPhone 13-ը դա հաղթողինն է, իսկ ահա երկրորդ տեղի համար նախատեսված է 70% նոթ զեղչի քարտ։ Շնորհակալություն Վիբետ ընկերությանը, որ մեզ պարգևեց այս հրաշալի հակամարտությունների շարքը Ուլարտու ֆուտբոլային ակումբի ակադեմիայում, որտեղ իրոք այս ժամանակա ընթացքում շատ հետաքրքիր էր, բոլորը հետաքրքրությամբ հետևում էին, ես սպասում էի, թե տեսնես ով է հաղթելու։ Դե ինչ, ես էլ նույնպես երկար բարակ չխոսեմ, միանգամից ողջունեմ Գևորգին։ Գև ջան, Գևորգ Կասպարով, այս հակամարտությունների ժամանակ նա էր անընդհատ մեր կողքին, ֆենոմենալ սեյվեր էր կատարում, այսպես ասած կոնցերտ էր տալիս իր հրաշալի ետ մղումներով։ Դե իսկ մեզ հետ էր այս ընթացքում նաև մեր մրցավար Արփինե Արզումանյանը։ Շնորհակալություն Արփինե ջան այս օրերի, ահա տեսնում ենք արդեն մեր եզրափակիչ մասնակիցներից մեկը փորձում է ազդեցություն գործել մրցավարի վրա, այդ իսկ պատճառով շատ արագ հրավիրեմ այստեղ Գևորգ Մարտիրոսյանին։ Գև ջան, ողջույն։ Այո, շատ ուրախ եմ, ողջույն եք։ Ես կարծում եմ Գևը, ես մոռանում եմ անընդհատ բարձրախոսը մտեցնել։ Հասկացա, ես կարամ պահեմ, այո, Գև ջան, մի բան կա։ Հալալա, հալալա, ինձ որպես դիմացել եմ, հալալա, հալալա, ինձ, ախ, լավա։ Իսկ Գևորգին ինչ երկ կուղես։ Գև ջան, սիրում ենք քեզ, աղբերս, երկերդ լսում ենք, շատ ուրախ ենք, բաչում ենք աղբերս, ուրախ ենք, որ ստեղ ես։ Մրցավարին ինչ կասես։ Մրցավարին մի սենց գեղեցիկ, մի սենց համես, զուսպ, որտեղ կանգնացա մի որոշ ժամանակա կանգնացա ու շատ համբերատար մեզ բոլորիս է հետևում ու սպասումա, թե երբ պետք է մենք սկսենք։ Իսկ Խավուրին ինչ կասես։ Կանչեք շուտ, կանչեք Խավուրի ճանարի։ Դե ես կարծում եմ այս ֆոնի վրա հրավիրենք քո այսօրվա մրցակցին։ Ես մեզ դիմավորենք։ Դիմավորենք։ Դիմավորենք մի ազնավորության, ով դիսա եզրափակչում իրոք ֆենոմենալ հարվածներ կատարեց եւ կարողացավ ասել հաջորդ փուլ Արտյոմ Հակոբյան։ Դիմավորեք։ Ես ասում եք կանչեք շուտ, կանչեք Խավուրի ճանարի։ Հալալ, հալալ, հալալա, մեր Խավուրին հալալա։ Ես կարծում եմ ելնելով Արտյոմի կազմվածքից կարելի ասել, որ նա թիմի Խավուրն է։ Այո, ես նոր հասկացա, որ ես ամեն ինչի հովանավորը, դա Արտյոմն է Խավուր։ Ակնված, ակնված, բաց այդել ենք։ Այո, ես ուղղակի այս iPhone-ի փողը տվել եմ արդեն, Գև ջան, այստեղ իմաստ էլ չունի քո մասնակցելը։ Շատ արագ, շատ արագ Այբոլիտի այս հրաշալի համագործակցության այդ բանը քաշեցիք ձեր վրա, վերմակը, եւ իհարկե Վիվետ ընկերության, ինչևէ, բոլորը ինչ որ պետք է գիտեն։ Արտյոմ ջան, ո՞նց է դրամատրվածությունը։ Հիանալի, ես ինքս ինձ վրա զարմացած եկել հասել եմ եզրափակիչ եւ եզրափակչում էլ տենց ինքս ինձ վրա զարմացած շարունակելու եմ պայքարել հաղթանակի համար։ Ինձ ուղղակի հետա, ինձ հետա քրքիր է, Գև։ Ասա։ Ինձ հետա քրքիր է, Գև ջան, քեզ չի վախացնում այն փաստը, որ Արտյոմը այտենց զարմանալով եկավ հասավ եզրափակիչ։ Կարող ասել մի բան ինչի։ Այնտեղ իր ասածը ուժի մեջ ա, այո, էլի փողը տպել է բան արել։ Հեսա կտենակ ինքներդ չօրը։
Ես եք դենակ, այն որ հարցում են, իսկ արդար էր, ասում եք եք տեսնենք ով է հաղթելու, կհասկանաք, արդար էր թե ոչ։ Ամեն դեպքում արդար է, նույն չի կարող, երկրորդ տարբերակ չի։ Ես կարծում եմ, որ հիմա քո Գարցում այդ պահին ով հավաքվեց օնոր։ Որ արդար չներ, ես եզրապահիշ։ Չի հասկանում։ Է, բայց արդյոմի, բայց ոնց չի որ սմարթը հերրու է ֆուտբոլից։ Ես ֆուտբոլ պարապետ։ Ինչ է գնահատում։ Ոչ ոչ չկանել է, չէ՞ ֆուտբոլիստ։ Այո, այո, դա գենետիկա է, մեր շատ լավ ֆուտբոլիստա ես տեղյակ եմ ու խաղում է դաժե Գանձասարում է խաղում։ Հիմա կապան է, եթե արտերկիր է։ Ես գիտեի արտերկրում է խաղում։ Այո։ Այո։ Պատանեկան ընդ է առաջնության մեջ էր, չէ՞։ Այո։ Դե ինչ, այս փոխադարձ բարեխոսությունները դրենք մի կողմ եւ սկսենք արդեն սառը եւ հաշվարկած հակամարտությունը, քանի որ խոսեցինք մորթիներից։ Ա, հիմա ես խնդրում եմ քո գաղտնի զենքը, քո գաղտքո գանձը, հերթական անգամ iPhone-ը պետք է գնա տղային։ Դե արդեն ա։ Հիմա նայ, հենց հայացքին նայ։ Էս երեխուց մի կտոր iPhone-ը խլելու ես տանես։ Ինչ սրտով ես խոսալու։ Անընդհատ։ Այ դու հասկանում ես, այս հայացքը։ Այ այս հայացքը հիշի։ iPhone-ը տարար երեխուց։ Ո՞վ Արտյոմը։ Դասիրակած ինձ իմ շատ համես դա ինքը։ Զոսպ տղայակ արվորը։ Ներնեմ ջանին, ջան։ Դե ինչ, տղեր ջան, եկեք երկար բարակ չխոսենք, որովհետև մեզ հետևողներին էլ են պետք է հասկանալ մեր հետևողներին, մեր հետևորդներին, դե պետք է լարվեն, լարվեն, որովհետև իրոք երկար ենք եկել սրան, ֆենոմենալ խաղեր եք հաղթել, քոնը եթե բացահայտ է, ես շատ հաճախ ապարտում է, իրոք շատ դժվար է, դե ինչ տղերք, Չինգաչունգը, հինու բարի Չինգաչունգը, շատ լավ, Գևորգյան ընտրի, Ես միշտ մոռանում եմ միկրոֆոնը պահել։ Դե ինչ Գևորգյան։ Արտյոմ Հակոբյան։ Առաջին հարվածը Գևորգ Ասպարով։ Եթե սուլիչ են չես, տեսնենք շատ լարված, շատ լարված իրավիճակա։ Դե եւ Ասպարովը տեղում է։ Վատագույն հարվածներից էր եղբայր։ Գևորգյան դե հերթը քոնն է։ Վատագույն հարվածը կատարեցիր, ներողություն եմ խնդրում։ Շատ հնարավոր է։ Չէ, ես եթե հիշում եմ, բարձրությունը այդքան ճիշտ չէ։ Ես հիշում եմ Կիսա եզրափակչում էլ վերջին երկու հարվածս անհաջող էին։ Բայց դու հիշի 1-4 եզրափակչում եւ Կիսա եզրափակչում դու ցածրից ինչպեսի հարվածներ էի կատարում։ Փորձեմ փոխել։ Պետքա փոխել դա, պետքա տրամադրվել, որովհետեւ հիմա Գևորգի հերցնա։ Այո։ Ու ես կարծում եմ, որ շատ մեծ բան է կախված այս հարվածից։ Դե։ Եվ Քայլի վրա բռնացնում է Գևորգին, Գևորգը եւ արդյոք հիմա քո հերթն է։ Վերհիշիր այն կոլաշալի հարվածները, Գևորգ շատ վստա։ Երկար իրոք վստա։ Թափավազքը երկար վերցրեցի։ Իրոք վստա մտեց այս անգամ ու զգացի։ Դե Գևորգ, դե Գևորգ։ Ես կարծում եմ հիմա այս հարվածից հետո դու դե Գևորգը միշտ հարվածը ծառիշ քայլը կատարում եւ եթե դու այդ բա բաց չես թողնում։ Հիմա իրոք հրաշալի հարված էր, բայց Կասպարովը տեղում էր, երկրորդ անընդ մեջ հարվածը քո ետ մղեց։ Հիմա տեսնենք ինչ կստացվի։ Այս անգամ շատ լավ խփեցիր, իրականում շատ լավ խփեցիր։ Դե ես կարող եմ ասել, որ երբ Գևորգ Կասպարովը լիարժեք տրամադրված ու բացված առնում, գրեթե անհնար է։ Դե հիմա տեսնենք ինչ կստացվի, որովհետև դու լիարժեք, հա։ Տեսնենք, եթե խփում ասա մեծ առավելություն կարող լինել եւ կրկին քայլի վրա Գևորգը բռնացնում է Գևորգին։ Հիմա վճռական հարված է, Արտյոմ։ Դենց բաներ եք խոսած, արդեն խփել։ Վճռական չի դա։ Դե վճռականա։ Պետք է խփել։ Դինչ, այնի նույն ձև եկան, հանգիստ խփեցի։ Ես կարծում եմ պետքա պարտադիր սա մտնի, որպեսզի վստահություն լինի ու շարունակվի։ Ես որ մտնի, հա պայքարը արդեն թեժանա։ Դե ինչ, Արտյոմ Հակոբյան հերթական անվաց է եւ բարձր, այս անգամ բարձր։ Արդեն այն վնասվածքը ինչ որ չափով երևի դեր է խաղում։ Այո, 1-4 եզրափակչում դեր։ 1-4-ից էս։ Դե ինչ Գևորգյան։ Դե հիմա այ հիմա արդեն վերջնական քո հարվածը, եթե այս հարվածը դիպուկ է լինում եւ գոլ է խփում Գևորգ Մարտիրոսյանը սպորտ բաթլի շրջանակներում առաջին հաղթողը 11 մետրոց հարվածաշարերում դառնում է Գևորգ Մարտիրոսյանը պատրաստ ես Արտյոմ
Ես այո, գերի։ Պատրաստ ես գեմ։ Դե ինչ, Մարտիրոսյան, քեզ տեսնենք։ Վերջին հարվա եւ կրկին նույն այքյունը եւ կրկին հաղթանալ Գևորգ Մարտիրոսյանի կողմից։ Գնա բոմի շնորհավորի։ Ջոմ ջան։ Այո։ Ջոմ, մաքսիմալ դժվար գնաց այսօրվա քո հարվածները դժվար գնացին։ Իսկ Գևորգի մոտ շատ ավելի ինչ ավելի հստակ գնաց։ Եմ մաքսիմալ մաքուր հաղթանակ տալ։ Ես կարծում հուսահատված չես։ Ոչ մի դեպքում ես եզրափակում եմ, ես ձեր հրաշալի նախագծում եմ, ես ուրախ եմ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Իրոք այն քո վերջինն է։ Չէ, դու Գևորգին շնորհավորեն, արի, թող Գևորգին շնորհավորեն։ Ես իրոք ուզում եմ մեզ հետևողներին ասեմ, որ ֆենոմենալ ճանապարհ անցել, բարդ ճանապարհ անցել։ Գևորգ ջան, շնորհավորում եմ։ Իրոք իսկապես ես էլ նոր ընդեկ կանգնած ընկերներից հետ խոսում եմ, այսուտ արդեն եզրափակչում եմ, դա արդեն հաղթանակ է, էլի արդեն մեծ բան է իմ համար կոնկրետ։ Ես այս դեպքում շատ ավելի ուրախացա, որ հաղթեցի իսկապես, բայց շնորհավորում նաև Արտյոմին։ Ես միանշանակ նորից էր ասում, շատ ես լքտես, չէ՞ դեմ ձեր նախագծում եմ միջև ստեմ ասել եմ արդեն 70% ձեր ունեմ։ Ես կարծում եմ հիմա բոլորը միասին եկեք ծափարեն Գևորգ Կասպարովին։ Բրավո Գեր, բրավո։ Ես պետք է սեղմեմ քո ձեռքը, եղբայր։ Սեղմեմ քո ձեռքը։ Բրավո եղբայր, բրավո։ Ես կարծում եմ այս հրաշալի այս նախագծից հետո Կեպայի փոխարեն Չելսի են կանչելու։ Իրո Գեր ջան, շատ լավ է։ Շնորհակալություն։ Բրավո, շնորհակալություն Գևորգի, շնորհակալություն մեր Արփինեին։ Ապրես շատ, շնորհակալություն, որ մեզ հետ էիր։ Այս ընթացքում իրոք շատ մեծ օգուտ տվեցին էս ամեն ինչին։ Դե ինչ տղեք, եկավ մրցանակաբաշխության հատվածը։ Եվ հիմա պետք է ստանաք Վախ։ Բան չունեմ ասում, դե բայց այսքան խաղացել ես, մեկ էլի տղուն ես տալու։ Բայց ասեմ, մեծ ներդրում ունի ես փոքր հայացքով մեր ջան, դե ինչ, ես հավիրում եմ այստեղ հարգելիներս Այբոլիթ հեռախոսների եւ աքսեսուարների խանութ ցանցի տնօրեն մեր Դավիթին, համեցիր իրոք, այս ամեն ինչը դու ես պենալները դու ես խփում, սակ դու իրան այո։ Դե ինչ, հրազդանցի ես կասի։ Դե ինչ, ես հավիրում եմ այստեղ Արտյոմ Հակոբյանին, ով կստանա 70%-անոց նվեր քարտը։ Եկեք բոլորը միասին եզրակակեմ, շնորհավորենք Արտյոմ Հակոբյանին, բրավո։ Այո, ցանկացած տեսակի ծառայությունների դեպքում։ Ցանկացած տեսակի ծառայությունների դեպքում Իչոր շնորհակալություն, մաղթանքներ կան Դավիթ ջան, բաներ կասելու։ Հա, դե բոլորին եմ շնորհավորում, ովքեր որ մասնակցել են այս ամեն ինչին։ Ամենակարևորը Գևորգը, որ հաղթել է, երկրորդ տեղի համար չենք ընկճվում, ունենք 70%-անոց զեղչ, իսկ դուք քանի որ մեր հաճախորդներն եք, միշտ այդ ամեն ինչը կկնապարկվում ձեր համար, բացարձակ ոչ մի խնդիր չեք ունենալու։ Հաջորդ անգամ վստահ եմ, եթե մասնակցեք, հաղթողը դուք եք լինելու։ Շնորհավոր։ Շնորհակալություն շատ Դավիթ ջան, շնորհակալություն քեզ Արտյոմ ջան, շնորհավորում եմ շատ սրտան, շնորհակալություն շատ։ Ես ուզում եմ շնորհավորել ձեզ, ձեր նախագիծը, որտեղ էս նախագիծը ստացված է, իսկապես ստացված է, այն որ հաճույքով մասնակցում ենք, համ էլ գիտեմ, որ հաճույքով նայում են նայողները։ Դե ինչ, շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին, շնորհակալություն ձեզ, որ այս նախագծի հետ եք, շնորհակալություն, որ ինձ հրավիրեցիք, եւ շնորհավորում եմ Գև ջան այս փայլուն հաղթանակի կապակցությամբ, շնորհավորում եմ քեզ Հրաշք, որովհետեւ դու քո այդ մեծ էներգիայով ու ուժով այսօր պապային հաղթանակ բերեցիր։ Այսքանը երևի թե չէ երկարացնեմ, շնորհակալություն։ Դե ինչ հարգելիները, սա եւ եկավ այն կարևոր պահը, որի համար երկար ճանապարհ են անցել Գևորգը եւ նրա որդին։ Երկուսը տեսնում եք ուլարտու ֆուտբոլային ակումբի, այո տեսնում եք, ու Կրիստիանո Ռոնալդոն չէ, Մարտիրոսյաններն են, այո։ Դե ինչ, ես կարծում եմ եկավ ժամանակը, որպեսզի ստանաք այդ հրաշալի բաղձալի պարգևը Այբոլիթի կողմից։ Դավիթ ջան, խնդրեմ։ Մի անգամ էլ եմ շնորհավորում, դու ես բացում։
Այսպես կանգնում եք մեջտեղ, մեջտեղ կանգնեք հենց հիմա։ Դե ի՞նչ, հիմա տեսեք, տեսեք որ կա, տեսեք որ արդարա։ Շատերը ասում են իսկականից iPhone 13 եք տալու, հա, բա ի՞նչ են կանելու։ Ահ, խնդրեմ։ Ահ, օրիգինալ չէ։ Լոմբարդ դրած չի։ Ահ, խնդրեմ արգելներս։ Այո, խնդրեմ ցույց տուր, որպեսզի բոլորը տեսնեն։ Այո, ջան։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Այբոլի թերախոսների վաքսուարների խանութցանցին, որ այս հրաշալի պարգևը տվեցին եւ ուրախացրեցին բոլորին։ Գեվ ջան, ինչ ունես ասելու։ Ես անկեղծ ասած էմոցիաները շատ եմ, բայց ցույց չեմ տալիս, որովհետեւ չգիտեմ, հուզված եմ ու շնորհակալ եմ այս ամեն ինչի համար, այս լավ էմոցիաների համար, այս լավ ժամանցի համար, այս բոլոր կազմակերպիչներին եմ շնորհակալ, Վահե ջան, հրավերի համար, ոնց որ ասաց մեր ավակընկեր Արտյոմը, ստացված ծրագիր, որի համար շատ ուրախ եմ իմ մասնակցությունը, որ ունեցա այդտեղ։ Արդեն կապչներ, եթե կկրեի, չէի կրի, բայց արդեն ես ուրախ եի, որ կան նմանատիպ ծրագիր, որտեղ որ ես կարող եմ իմ մասնակցությունը ունենալ։ Շատ շնորհակալություն բոլորիցդ հատ-հատ։ Բրավո, բրավո։ Շնորհավորում ենք բոլորին, անխտիր շնորհակալություն ենք հայտնում մեր գործընկերներին, Այբոլիթ հեռախոսների եւ աքսեսուարների խանութ ցանցին։ Դավիթ ջան, շնորհակալություն, որ միասին այս ժամանակահատվածում միասին աշխատեցինք։ Շնորհակալություն մեր հավատարիմ գործընկերոջ Վիբետ ընկերությանը, իրոք մեծ աջակցություն, որպեսզի այս հետաքրքիր եւ լարված ու դիտարժան պայքարը տեղի ունենար։ Շնորհակալություն Ուլարտու ֆուտբոլային ակումբի ակադեմիային, որտեղ մենք այս բոլոր հրաշալի ու հարմար պայմանների մեջ կարողացանք անցկացնել սպորտ բաթլի այս առաջին հակամարտությունը 11 մետրանոց հարվածաշարերը։ Դե ինչ արգիլներս, շնորհակալություն ձեզ, որ հետևում եք եւ մեկնելն ինձ ասի, շնորհակալություն, որ ես ասում եմ։ Բայց շնորհակալ եմ, եկեք բարձր ծափարենք մեր Վահին, որտեղ Վահին որ չլներ իր այս էներգետիկան, որ չլներ այս հաղորդումը, շատ այնպես թերի կլներ իմ համար։ Բայց ես ինչ խոսքեր ասեց։ Լավ մնաց։ VTV միշտ մնացեք մեզ հետ։ Հաջողություն բոլորին։ Վիբետ օնլայն գազինոյում հաջող միամսյակ է եկել։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը հաջողակը տալիս է։ 3 Land Rover Sport, 15, 10 եւ 5 միլիոններ, iPhone 13-ներ եւ բոնուսներ։ Շահեք միլիոններ ամենօրյա խաղարկություններով։ Իսկ օրական ունեք 2 անվճար պատույտ։ Վիբետ, հաճեք հաճույքի համար։